Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեպցեզի։ Գյանքեն հեռացած է Ժան Տիրատրյան։ Ոգեգոչման արարողությունն հայտնի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին Երևանի մեջ։ Թելերյան ցեղասպանության դարիներու նաև 200 բոր փեփր գած։ Ադրբեջանցիներ առաջ խաղացում են ունեցած ոսկեպային հատվածին մեջ։ Համիդյան վարչախումբը ցեղասպանության ժխտման հիմնական թեզերու հիմնադիր։ Մաս առաջին։ Լուսե տեսած վերցնամենի ամսակի 25-րդ համարը։ Շարնազնավորը քանդակագործում կրթիչ Մասմանյանին աչքերով։ Ցավոք դեղեկացում 2024-ի 16 ապրիլ Գյանքեն հրացածի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նվիրյալ քաղաքացի Ժան Տիրատուրյան։ Պարոն Տիրատուրյան Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած է 2018-ի 16 սեպտեմբեր։ Ժան Տիրատուրյան միշտ ակտիվ մասնակցություն է ունեցած Արևմտյան Հայաստանի հայերու համագումարին Ռոնալդ Փաժնի բոլոր ժողովներու մեջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահությունը, կառավարությունը եւ խորհրդանը գմյանան Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ցավակցություններուն։ Փոխավերժը լանոր հիշատակը։ Ապրիլ 27-ից Ձեռնակապերտի Շամալին տարածքը տեղ ունեցավ հայդեմ իրականացված ցեղասպանության զոհերով ոգեգոչման արարողությունը, որն ամեն տարի կազմակերպի Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Միջոցառման ներկային Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Մենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդային նախագահ Նելի Հարությունյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս փոխնախարար Վարդան Սիմոնյան, ազգային ժողովի պատգամավորներ, Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ։ Ավանդույթին համաձայն ոգեգոչման արարողություն սկսավ Արևմտյան Հայաստանի հիմնով երկի ջերք Համբանաստեղծ Արսեն Համբայանին գադարմամբ։ Արևմտյան Հայաստան առաջին նախագահ Մենակ Աբրահամյանն իր խոսքին մեջ ընդգծեց, որ դատաշրջանում տեղ ունեցող իրադարձությունները ամիջական կապ ունին ինչպես Արևմտյան ամբեսալ Արևելյան Հայաստանին հետ։ Ըստ Աբրահամյանի ցեղասպանություն տարածքին դեմ չարթերու շրարությունը կշարունակվի մեր աչքին առջև։ Նա ընդգծած է, որ հայ դեմ իրականացված ցեղասպանությունը երբեք չի եղած հիշատակի կամ պատմական խնդիր, ինչպես ոմանք գամենային հավաստիացնել մեզի ադ արդյական խնդիրը։ Այս հարցն առավել արդյական է, քան որ միջազգային իրավունքը չի հարգվել այս գլխաբդույթի աշտաբողականության ատեն, որ մենք ցանկանանք դատապարտել եւ որն ամբողջ մոլորակը կտանի աղետի։ Արևմտյան Հայաստան առաջին նախագահ Մենակ Աբրահամյանն իր խոսքի մեջ նորագալություն է հայտնած ցեղասպանություն ճանչչած պետություններուն։ Շուշի հայրենակցագամիության նախագահ պատմաբան Աշոտ Հարությունյանը ելույթի մեջ կոչ հրավ համախմբվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության շուրջ։ Ապրիլ 27-ի ոգեգոչման արարողության ներկայան նաեւ պատգամավորներ բռնազատված Արևմտյան Հայաստանին։ Պատգամավոր Խաչիկ Հաջյան իր ելույթին նշեց, որ ցեղասպանությունն ու դեղահանություններու հասած խորը վերքերը հասած է մեր վրա եւ չեն սպիացած։ Ելույթներով հանդես եկա նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդային նախագահ Նելի Հարությունյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս փոխնախարար Վարդան Սիմոնյան։ Միջոցառումն ավարտվեց Արսեն Համբայանի ելույթով։ Ցեղասպանության թանգարանի նորից արժեքավոր ընտաններ է ստացած Սողոմոն Թերլյանի հորեղբոր ընտանիքին ժառանգել է փոխանցած տարիներով պահված լուսանկարներն օրաքիրը, որը Սողոմոնի ցանկին մասն է թաքական թվակներ է պատմել։ Թե որակին ամբողջությամբ չենք ուսումնասիրած, բայց որքանով հասուցած են աչքի անցկացնել տաքի դրվագներ այնուամենայնիվ կան։ Իհարկե կլան նաև անձնական այնպիսի տեղեկություններ, որ հանրային հրապարակման ենթակա չեն լա։ Լրագրող Սևակ Վարդումյանի հեզրույցին ասաց է ցեղասպանության թանգարանի դուդին գլխավոր ֆոնդապակ Քոարխանումյան, որը գաբե հաստատած Թելերյանի հրազատներու հետ եւ անոնց Հարի շնորհիվ են արժեքավոր նմուշները հասած Հայաստան։ Թերյանի մոտ մեկ դասնակի հաստող նոլուսանգաներն հանգրվանած թանգային ինստիտուտին մեջ, որոնց մի ամենահավշագրավը 1907 հինարվածն է, հատեղ Սողոմոնյան 12-ին 13 տարեկան է։ Առավել արժեքավոր այն լուսանգարը, որտեղ կան նաև Արմենիուհի Թելերյանի ընտանիքին անդամները, որը Սողոմոն ազատած մուսուլմանական քերութեն է մեկ ոսկու թիմած։ Թերյանի գեսարկության կարևոր թվակները մեկն էլ այն է, որ ինձ ավելի քիչ լուսափանված եւ ներգացված է հասարակությանը, որը վիճարում Թերյանի ազատած է հայ երեխաներու կամ սփախված որբացածներու ճակատագրով։ Արմենհու մասի պատմությունը հենց ադոր վկայությունն է։ Իր մեկ ալուշադ էդին մեջ Թելերյան կգրե, որ ադ որ փափկչական գործունեության շնորհիվ գրծած է ազատել մոտ 200 երեխայի։ Նա Սեբաստացի Մուրադի ինգերն էր եւ գիտենք, որ հենց Մուրադն էր մուսուլմաներին համոզել մեկ ոսկի դալ թիմացը մեկ որբացած զավակ տանել։ Նշած է Քոհար Խանումյան։ Ոսկեպանի փնագիշները գսեն, որ ոսկեգարի եկեղեցի մոտակայք ադրբեջանցներին հայտնված գյուղացները փաստած են, որ ատեղ ադրբեջանցներ են եղած ինչ որ աշխատանքներ կատարելու նպատակով ծառեր են կտրած։ Գյուղացներու անհանգստության պատճառները մեկն էլ այն է, որ փակվի սահմանապահ զորքերը միան անունով են սահմանապահ իրական ադրբեջանական փանակներուն ձին տեխնիկայի ուղակի այլ հագուստով։ Ցանկացած պայի սահմանապահ գոչեցի ադրբեջանցները շատ լավ դիրքեր են ու լավ գրաքավիճակով կրան հարցակում կորցել եւ հաշվածրոպեներու ընթացքում ցանկացած բնակավայր անցնելու իրենց վերած
հաղորդության տակ։ Նաև ոչ լրատվական հարթակն է կգրել, որ տեղեկությունները ստացված, որ ադրբեջանցիները աշխատում են ունեցած ոսկեբարին հատվածը։ Վեսրամնյա TV կանդրադառնաս հարցին։ Արևելյան Հայաստանի Զորային Ինստիտուտ հետազոտություններու և Սարգասմա միջազգային հիմնադրամի գործադիր տնօրեն Մարի Հովանեսյան կգրել, որ ցեղասպանությունների ուսումնասիրությունն անցյալին դեպքերու փոստվարկում ներկայացումը վերլուծում օգնադումը չէ միայն, այնունի մեգայլ իմ կարծիքով արևել հրադապ ապագայի ցեղասպանությունները գանխելու առաքելություն։ Անցյալը դեղոնցած դեպքերու ուսումնասիրությունը պետք է նրան երկան ավելի բարեկեցիկ և խաղաղ իսկ ապագան ավելի գայուն ու ապով դարձնելու նպատակով։ Ըստ իմաստով ցեղասպանությունների ուսումնասիրությունների դրանց քաղաքական, սոցիալական, հոգեբանական, մշակութային ծրագրերով կիրառման մեթոդներով և ժամանակի մարտահրավերներով զուգընթաց ցեղափոխումների համակողմանի ուսումնասիրությունները թույլ կտան վերհանել ասիրեվութին թերևս ակնհայտ մանրամասներ, որոնք կրնան ծառայել որպես արդյունավետ գործիքներ, հարցերը սպանել և որ անարբանացիով կարգավորել ցանկացող հնարավորը վճռակորցնելու դեմ պայքարելուն գործին մեջ։ Հոդվածի շարունակությունը կնարկարծված է Մեթի 5 այկը։ Լույս է տեսած Վեստրամենի ամսական 25-րդ համարանոր համարը տեղին գտած հոդվածն է նվիրված Արևմտյան Հայաստանի մեջ հասարակրակին ընկալմանը, աշխարհի մեջ ինքնության կառուցվածքին, տեղեկատվական ներաստման գործողություններուն։ Վեստրամենի ամսական 25-րդ համարը կնակ ծանոթանալ Արմենոցիտ բաժնին հետ, որ ամփոփում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության ժամանակակրությունը։ Ամսակիրի նոր համարը նվիրված է Մարաղայի չարտերու 33-րդ դարիցին 32 տարի առաջ Արցախի Մարաղաքաղաքին մեջ հայերի դեմ իրականացված չարտերը դարձանփակվի էթնիկ զդումներ ու քաղաքականության հերթական մասը։ Ավելի քան 50 խաղաղ բնակիչ գազանապարտ սպանված են, ունքան էլ քերի են գած մնացած հայ բնակչությունը մոտ 5000 հոգի բռնի տեղահանված է։ Ամսակրին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակները PTF ծավալչապով կրնակներ բեռնի ստորև։ Քանդակագործ Մկրտիչ Մազմանյանի քանդակներով նորովի է ներկայացած աշխարհարչակ շանսոնի Շառլ Ազնավուրին։ Նա քանդակի է վերածած ոչ միայն Ազնավուրին խոսում թեմքն ու արտիստիզմը, այլև անհրաժարշալ է երաժշտությունը, որ դա այն նշանակ ոգևորած է Մազմանյանին։ Քանդակագործին Ազնավուրի 100-ամյակի նվիրված ցուցահանդեսին փացման հանդեսավոր արարողություն դեղի ունեցավ ապրիլ 26-ին Թուրաք ցուցասրահին մեջ։ Ներկայացված են Ազնավուրին պատկերող թիմաքանդակներ, կոմպոզիցիոն աշխատանքներ ու քձանկարներ։ Ստեղծագործությունները Ազնավուրին ուղիղ վերարտադրությունը չեն, այլ էմոցիոնալ պատկերն է վերապերմուկն ու հարգանքին տուրք մեծ շանսոնիեին։ Ազնավուրին նորիված հավաքածուն ալոմասի Մկրտիչ Մազմանյան նախաբես չի մտածած, ամեն բան ինքնաբերաբար է ստացված։ Հեղինակն Խոստովյանը անինչ կնեն սրտեն կփխեն, կարծես արվեստագետը պետք է դուրս գա ակադեմիական ոճին և դրվի ստեղծագործական ազատությանը, քալի ժամանակին հետ։ Հավանաբար մտածելակերպին արդյունքն է քանդակագործը ժամանակի աշխատանքներ ստեղծած, որոնք մտածելու առիթ կտան։ Հիշեցնում, որ Մկրտիչ Մազմանյան Հայաստանի հայտնի գերբարային քանդակագործներն են, արվեստագետի աշխատանքները արտացոլվում են մարդկային փառասիրության զարթոնքն ու էվոլյուցիան։ Մազմանյանի քանդակագործության յուրօրինակ ոճը ցեավորված է բազմաթիվ մշակույթների կերպարտական ոճերում միախառնում են չնայած ան ամենաշատը սովորած ու ոգեշնչված է բնութել է և մարդոցմ է։ Մազմանյանը ստեղծագործությունները մեծ մասով նվիրված է մարդուն իր ողջ գեղեցկությամբ։ Այսօրվան համար այսքան, ու ավարտին կունկնդրի երգ մայրիկ Դավիթ Մաթևոսյանին կատարմամբ Մացեք, բարյավ։